Ողջույն սիրելի 6-րդ դասարանի աշակերտներ, եկեք լուծենք ձեր դասագրքի խնդիրները։ Խնդիր համար 811. Մարմնի զանգվածի եւ նրա ծավալի հարաբերությունը կոչվում է խտություն։ Մի մետաղյա 4-սուի ծավալը 96 սանտիմետր խորանարդ է, երկրորդինը 105 սանտիմետր խորանարդ։ Նույնն են արդյոք այդ 4-սուների խտությունները, եթե առաջինի զանգվածը 592 գրամ է, երկրորդինը 840 գրամ։ Իդեպ խտության մասին դուք կծանոթանաք ֆիզիկայի դասընթացից։ Հիմա ուղղակի իմանում ենք, որ զանգվածի եւ նրա ծավալի հարաբերությունը կոչվում է խտություն։ Համարուտագրենք խնդիրը առաջինինը. Ծավալը 96 սանտիմետր, խորանարդ զանգվածը 592 գրամ, երկրորդի ուրեմն ծավալը 105 սանտիմետր, խորանարդ զանգվածը 840 գրամ։ 592-ը բաժանում ենք 96-ի, կրճատում ենք, վերջնական կրճատում ենք 16-ով, 2 անգամ 4-4-ով է կրճատված, այստեղ ստանում ենք 37 6-րդ, դա էլ 6.1 6-րդ գրամ սանտիմետր խորանարդն է։ Երկրորդի ծավալը կլինի 840-ը բաժանենք 105-ի, լինում է 8 գրամ սանտիմետր խորանարդ։ Հարցը հիշում ենք, նույնն են արդյոք խտությունները, ոչ, նույնը չեն։ Շարունակենք։ Շրջանագծի երկարությունը 108 սանտիմետր է։ Ինչ երկարություն ունի այդ շրջանագծով սահմանափակված շրջանի այն սեկտորի աղեղը, որի անկյունը հավասար է 180 աստիճանի, 120 աստիճանի, այստեղ տարբեր աստիճաններ են տրված, կազմեք համապատասխան համեմատություններ աղեղի երկարության և նրա սեկտորի անկյան մեծության հարաբերությունների համար։ Շրջանագ, ուրեմն, նայում ենք շրջանագիծը, սա էր, ուրեմն, սա շրջանի երկարությունը, ամբողջ այս շրջանագծի երկարությունն էր, սեկտորը սա էր, աղեղը սա։ Ուրեմն 360 աստիճանը լինում է 108 սանտիմետր, ամբողջ շրջանագծի երկարությունը, 180 աստիճանը քանի սանտիմետր կլինի։ Իդեպ 180 աստիճան այս կեսն է, տրամագծով բաժանում է 2 սեկտորների։ Ու ինչ ենք անում, եզրային անդամների արտադրյալը հավասար է միջին անդամների արտադրյալին, որտեղից է այս X-ը հավասար է 108 անգամ 180 հարաբերած 360, ստանում ենք 54 սանտիմետր։ Պատասխան այդ սեկտրինը, այս կեսինը փաստորեն բնականաբար կլինի 54։ Դուք ինքներդ կազմեք մնացած աստիճանային չափերի համար այստեղ։ Պարզապես 180-ի տեղը տեղադրում եք համապատասխան աստիճանային չափը։ Դա այս անկյան աստիճանային չափի մասին է խոսում։ Տեսեք, այստեղ 180 աստիճան է փռված, անկյուն է կազմում, իսկ մնացած դեպքերում կլինի 60, 30, 40, այս սեկտորի անկյան մասին է խոսքը։ Սա է սեկտորը իրենից ներկայացնում։ Հուսով եմ հասկացանք։ Անցնենք առաջ։ Խնդիր 840. 3 օրում խանութում վաճառել են թենիսի 45 գնդակ։ Առանձին օրերին վաճառած գնդակների քանակները հարաբերում են, ինչպես 3-ը 2-ին, սա էլ 4-ին։ Այսինքն առաջին օրը վաճառել են բոլոր գնդակների 3 մասը, երկրորդ օրը 2 մասը, իսկ երրորդ օրը 4 մասը։ Քանի գնդակ է վաճառվել խանութում ամեն մի օրը։ Ուրեմն ընդամենը 45 օրեր, ըստ օրերի այս մասերով են հարաբերում։ Տեսնենք ինչպես կարելի է լուծել այս խնդիրը։ Իդեպ փորձեք լուծել ինքնուրույն խնդիրը։ 45-ը հարաբերում ենք 3 գումարած 2 գումարած 4-ի անգամ 3, սա առաջին օրը կլինի 15 գնդակ։ Այնուհետև երկրորդ օրը կլինի 45-ը հարաբերում ենք 3 գումարած 2 գումարած 4-ի անգամ 2-ս, սա կլինի երկրորդ օրը 10 գնդակ։ Բնականաբար երրորդ օրը կարող ենք նույն սկզբունքով անել, բայց կարող ենք եւ 45-ից անել 2 օրվա վաճառածները ու կստանանք 20 գնդակ։ Պատասխան 20 գնդակ։ Շարունակենք։ Խնդիր համար 863.
Երկու վարպետներ աշխատելով առանձին կարող են կատարել նույն աշխատանքը համապատասխանաբար 10 և 12 օրերում առանձին։ Մեկը 10 օրում կարող է կատարել, մյուսը 12 օրում։ Աշխատանքի որ մասը կկատարեն վարպետները 1 օր աշխատելով միասին կամ համատեղ։ Համատեղ աշխատանքի վերաբերյալ խնդիր է։ Ուրեմն 2 վարպետ աշխատելով առանձին 10 և 12 օրում կկատարեն ամբողջ աշխատանքը։ Միասին 1 օրում որ մասը կկատարեն։ Ահա։ Համարոտագրված է։ 1 օրում առաջինը կկատարի աշխատանքի 1/10 մասը, քանի որ ինքը 10 օրում կավարտեր աշխատանքը, մյուսը 1/12 մասը։ Գումարում ենք իրար, բնականաբար բերում ենք ընդհանուր հայտարարի 60, 6/60 գումարած 5/60, ստանում ենք 11/60 մասը։ Ահա, իսկ քանի օրում կավարտեն, կավարտեն 60 11 օրում, այսինքն 5.960 օրում կավարտեն։ Դա չի հարցնում, դա ես ուղղակի ասացի։ Մեզանից պահանջում էր, որ մասը կկատարեն աշխատանքի 1 օրում, 11/60 մասը։ Այսքան է, սիրելի աշակերտներ։